Ja, par sektaris, hvor vet du, det var Tom Sihamar, diagnostikan karevore. Եվ հենց մենք վերադառնանք նորից այս աշխատության իմաստին, հա, որ հենց պրոցեսն է կարևոր, ոչ թե առանձին վերծված սիմպտոմը. Առանձին վերծված սիմպտոմները չեն բուժվում, իսկ քրոնիկ հիվանդությունները նույնպես չեն բուժվում. Այսինքն մենք գտնվում ենք անընդհատ քրոնիկ պրոցեսի մեջ, որի ընթացքում նույնիսկ եթե փորձում ենք միջամտել, ապա սիմպտոմատիկ մակարդակի վրա. Դա անհույս է, այսինքն եթե ընդունենք այդ մոդելավորման սկզբունքը եւ այդ ձևով բնագիտական սկզբունքով մոդելավորենք, կգանք նույն եզրահանգմանը. Այսինքն պրոցեսները կառավարելու համար պետք է, ինչպես ասում են, ոչից բռնել, անկախ դրանից դու փորձելու ես վերջում քանդես այդ գծիկը, որը Կարենի ասաց, այն աստիճանի արդեն խճճվել, որ շերտերեն իրար վրա եկել, տարբեր գույների այդ գծիկը արդեն մեծ է, արդեն իրեն ստեղծողների գլխից էլ ավելի մեծ, եւ այսպես շարունակ, որպեսզի իրեն ինչ-որ ձևով բացես կամ նույնիսկ կտրես, միևնույնն է, պետք է փոչը գտնես. Եվ այդ փոչը գտնելու եւ պրոցեսը դիտարկելու առումով ախտորոշում ունենալու չոր լուծումներ ունենալու մասնակցություն է պետք։ Գիտեք, օրինակ բժշկության մեջ, նո, լավ, բժշկության մի ոլորտի մեջ, այսպես ասեմ, չէ, ոգեբուժության կամ այսպիսի վիճակ, որ եթե կրիտիկական ընկալումը բացակայում է սեփական վիճակի նկատմամբ, ապա ցանկացած թերապևտիկ միջամտությունը այդքան էլ հուսալի արդյունք չի տալիս, մինչև որ պացիենտը գիտակցում է իր կրիտիկական վիճակը։ Այսինքն հասարակության պրոյեկցիայով ըստ երևույթին նույն բանն է, եթե հասարակությունը չի գիտակցում եւ շարունակական մերժում է օբյեկտիվ իրականությունը, որովհետեւ տենց հարմար է, որովհետեւ տենց ավելի հեշտ է, որովհետև շարունակում է ինչ-որ գտնվել իր երազանքների կամ փուչիկների կամ մանիպուլյացիաների ներքո, որովհետև դրանից օբյեկտիվ իրականությունը չի փոխվում, իսկ պացիենտի վիճակը գնալով վատանում է, այսինքն կծիկը էլ ավելի է մեծանում, պրոբլեմները էլ ավելի են շատանում եւ այսպես շարունակ, այսինքն սա երկկողմանի process է եւ բացի դրանից, որ ես գտնում եմ խիստ անբավարար փորձագիտական շրջանակների ջանքերը այս ուղղությամբ, հա, ու ընդհանրապես մենք եւս մենք կրիզիսի առջև կանգնեցինք այս ողջ ժամանակաշրջանում, այսինքն պարզվեց, որ նախ մենք չունենք քաղաքացիական հասարակություն, մեզ խափում էին, չէ, ես գիտեի դա, բայց ես նկատի ունեմ, դա դարձավ արդեն հանրահայտ փաստ, որ այդ բոլոր կառույցները, որոնք պետք է ֆայքարեին, աշխատեին, մարդու իրավունքներ, չգիտեմ, եսի մինչեր իշխանության վերահսկողություն, եւ այլն, խիստ ընտրովի ֆունկցիա էր կատարում, այսինքն երբ դա պետք է չկա, երբ պետք չէ կար, եւ այսպես շարունակ, այսինքն զուտ ինչ-որ կոնյուկտուրայից ելնելով կամ այս կամ այն վեկտորի ուղղությամբ գործընթացները տանելու համար կիրառվող համակարգերի։ Եվ երկրորդը, որ մենք չունեցանք այդպես էլ այդ ինստիտուցիոնալ մակարդակով ձևավորված փորձագիտական շրջանակները, որոնք պարզավոր պետք է ի հայտ գային, օրինակ գիտական հասարակության կամ մտավորականության շրջանակներից, այսինքն մենք եւս մեկ խնդրի առջև կանգնեցինք, որ մենք նույնիսկ դա չունենք եւ ընդհանրապես բավականին լուրջ խնդիրներ ունենք, այսպես ոչված այդ էլիտաների հետ, հա, այդ թվում փորձագիտական շրջանակներում, գիտական շրջանակներում եւ այլն։ Գիտեք, սա ծավալուն process է եւ նորից եմ ասում, քրոնիկ process-ները չեն բուժվում։ Գիտեք ինչ են անում, որ քրոնիկ process-ը բուժեն։ Գիտեք, բերում են սուր ձևի մեջ, այսինքն սուր ձևի մեջ միջամտությունը կամ պրոբլեմը լուծում է, կամ պացիենտը այլևս հետ չի գալիս այդ գործընթացից։ Քրոնիկ process-ները երբեք չեն բուժվում, դու անընդհատ միևնույն սիմպտոմատիկ բուժումներով փորձելու ես ինչ-որ երկարացնել, հնարավորինս փորձել պահպանել այդ իրավիճակը, ոչ ավելին։ Ես մասամբ պատասխանեցի, նոր հարցադրումներ բերելով։
իսկապես ինձ համար լիարժի պատասխանեցիք, հիմա ես սպասում եմ այդ սրացման իրականում, որտեղ սիմպտոմատիկ ինչ-որ լուծումների գործողությունը չեմ տեսնում, մոտս կասկած առաջացել, որ շոկային ինչ-որ բան լինելու սրացում։ Բայց գիտեք, կարող է և չլինել, այսինքն այդ քրոնիկ պրոցեսները կարան էլ ավելի բարդանան, և ի վերջո պացիենտը մեզ լքի, այո, ծանր, քրոնիկ և բազմաթիվ պրոբլեմների արդյունքում։ Եվ եթե նորից վերադառնանք օբյեկտիվ իրականությանը, մենք իրոք աղետի առջև ենք կանգնած, այսինքն ոչ միայն Արցախի շուրջ զարգացող իրադարձությունները, այլ դրա տրամաբանական ու պրոյեկտիվ շարունակությունը Հայաստանը և Հայաստանի պետություն լինել, չլինելը, և այսպես շարունակ, այսինքն այս գրքում շարադրված պրոցեսը, որը ինչպես Հերմինեն պատմեց, մենք կանգ առանք 21 թվականի ինչ-որ ամսաթվին, բայց դրանով պրոցեսը կանգ չառավ, այսինքն սա սիմվոլիկ կանգ առեջ, որը որ նկարագրում է այս պրոցեսը, բայց դա ավարտուն մեխանիկական մոդել չէ, այսինքն դա ունի վեկտոր որոշակի, որը ակնհայտ բխում է այս աշխատությունից, և մենք շարունակում ենք գտնվել այդ վեկտորի ուղղությամբ զարգացող իրադարձությունների և փոփոխվող օբյեկտիվ իրականության պայմաններում, անկախ դրանից մերժում ենք, չենք մերժում, անտարբեր ենք այդ իրականության նկատմամբ, ինչ-որ հոգատար ենք, չգիտեմ, կապ չունի, այսինքն ինքը ընթանում է, ու ընթանալու է, ու այդ սուր պրոցեսները դե կամ կլինեն, կամ չեն լինի, սուր պրոցեսների համար այդ սուր պրոցեսները պետք է նախաձեռնվեն, կամ այդ սուր պրոցեսների համար պետք է ստեղծվեն նախապայմաններ, ես չգիտեմ, այսինքն անշնորհակալ աշխատանք է այս տեսակ պրոգնոզներ տալը, հա, երևի թե և բժշկության մեջ, և քաղաքագիտության մեջ, էական չի, բայց այն ոչ պրոցեսը ծանր է, պրոցեսը քրոնիկ է, դա արդեն կծիկ է պրոբլեմների, ու այդ պրոբլեմները շարունակվում են, ու շարունակվելու են, եթե պրոցեսի տրամաբանությունը չփոխվի, դա միանշան։ Շնորհակալություն ամեն դեպքում տա Աստված, որ հիվանդը ապաքինվի, ու ինչքան հարաշուտ, բայց ամենակարևորը իսկապես պետք է ճանաչել, պրոցեսը ճանաչել, որպեսի հնարավոր լինի լուծումներ գտնել, և Հերմինեի գիրքը իսկապես իրավիճակի ավտորոշման շատ կարևոր գործիք է։ Մենք կարող ենք անվերջ խոսել, բայց ես ուզում եմ ժամանակը օպտիմալ օգտագործենք և լսարանին հնարավորություն տանք արտահայտվելու